Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, 168 թիմի շարունակում է իր աշխատանքները։ Եթերում ռևյուն է։ Այսօր մեր հյուրը փաստաբան Տիգրան Նաթանեսյանն է։ Բարև ձեզ, պարոն Նաթանեսյան։ Շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար, պարոն Նաթանեսյան։ Խոսելու ենք ներքաղաքական իրավական այս process-ներից, պարոն Նաթանեսյան։ Նախ սկզբի համար մեկ հարց, վերջին 1.5 տարում մեր երկրում ծավալվող իրադարձությունները, դուք ավելի շատ քաղաքական թե իրավական հարթության մեջ եք տեսնում։ Բնականաբար քաղաքական է։ Այսինքն այնինչ կատարվում է մեր երկրում այդ process-ները, բռնել, բաց թողել, քրեական գործեր հարուցել եւ այլն, իրավական գործընթացի հետ քիչ առնչություն ունեն, կարծում եք։ Իրավական հիմնավորումները կամ ուշանում են, կամ չկան։ Եվ բնականաբար նոր իշխանություն տեղի ունեցած այդ իրադարձությունները ապրիլյան պորտքում ժողովրդական էйֆորիա, խոստումներ, երբ որ գալիս է արդեն մի քիչ սառը դատելու շրջանը, հասկանում են, որ ագին բան չեն հասցնում, ագին բան չեն կարող, եւ վերադառնում են հին ռոմեական այդ տեսարաններ եւ հաց սկզբունքին։ Դե հաց այդքան չկա, տեսարաններով են առայժմ ապահովում։ Եթե որ կա տեսարան, չկա իրավաբանությունը։ Կարծում եք, պարոն Նաթանեսյան, ինչեւ իշխանության գալը իսկապես չեն պատկերացնում այն աշխատանքների ծավալը, որ սպասվում է իրենց։ Տեսեք, նախկին ռեժիմը բացառում էր առողջ ընդդիմության գոյությունը, ցավոք սրտի հասկանալի էր, որ այս կամ այն կերպ բոլորը կապված են ռեժիմի հետ, եւ ապագա կադրերը կերտվում էին ոչ թե քաղաքական դպրոցներում, ոչ թե քաղաքական կուսակցություններում, ոչ թե ընտրություններում, այլ այսպես ասենք կուլիսային կերտում էր տեղի ունենում, հա, ընտրություն, ով կգա կփոխարինի։ Հետեւաբար մենք չունենք այլ ընտրանքային մենեջերների կամ քաղաքական խոշոր գործիչների ինչ-որ մի տեղ, եւ եղավ ինչ-որ կատարված այդ առումը բավականին բնական է, որ եկել են անփորձ մարդիկ եւ բնականը որոշ հարցերում զախողվում են։ Դատարաններն այսօր անկախ են, պարոն Նաթանեսյան։ Ոչ։ Դատարանները անկախ էին մի 3 ամիս մեր երկրում, երբ որ զանգեր չկան։ Այնուհետև այն ներքին համոզմունքն է Ռոբերտ Քոչարյանի գործի պատճառով, այսինքն ամենքերպ կալանավորել եւ դատելու սկզբունքով վերականգնվեց նախկին իրավիճակը, ոչ այդ տեսքով, իմ տեղեկությունով մի քիչ այլ տեսքով վերականգնվել, բայց այն, որ հստակ ցուցումներ կան, դա պարզապես ակնհայտ է եւ պետքի, եւ չէ, եթե տեղեկատվություններ չունեմ եւ չեմ էլ ուզում ունենալ ներքին, հա, դա ի վերջո անցագործություն է, բայց իմ փորձը աշխատանքային միանշանակ ցույց է տալի, որ ճնշումներ եւ ուղղություններ կան։ Այդ ճնշումները եւ ուղղությունները կարող են տեղի ունենալ առանց պետական ղեկավարի գիտության։ Գիտեք, կան ուղղություններ, ես չեմ ասում ինքն է անում։ Եթե նա չգիտի դրա մասին, շատ վատ է։ Գիտի դրա մասին, շատ վատ է, ու դեպքում էլ վատ է։ Պարոն Նաթանեսյան, ՍԱՄՆ դրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակի մասին խոսենք։ Դուք էլ եք կարծում, որովհետև իմ հյուրերից շատերը կարծում են, որ ՍԱՄՆ դրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը պայմանավորված է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործով։ Ու ենթադրվում է, որ այդպես է, այլ շարժարը չեմ տեսնում, բայց բախտի բերման, պատահման եւ նույնիսկ իրենց համարել անսպասելի այս բոլոր իրադարձությունների արդյունքում մենք ունեցանք անկախ ՍԱՄՆ-ի դատարան։ Երևի այդ 8 անդամները, որոնք որ, 7 անդամները, որոնք որ նախորդ իշխանության օրոք են դարձել զբաղեցրել իրենց պաշտոնները, իրենք էլ երբեք չէին մտածում, որ իրենք կլինեն անկախ դատարան։ Այդպես ստացվեց, ես չունեմ ինչ-որ անձնական որևիցե շահագրգռվածություն չունեմ այս հարցում, բայց ինձ որպես իրավաբանի, փաստաբանի շատ է դուր գալի, որ մենք ունենք անկախ դատական մարմին։ Հա, վերջինը, ինչքան կդիմանա, չգիտեմ։ Ի վերջո Հրաչ Թումասյանին ձեր տպավորություններով կկալանավորեն թե ոչ։ Գիտեք, թե խոսքը գնում է այն ցուցմունքի մասին, որից ես տեղյակ եմ իմ աշխատանքի վերումով, որտեղ այդ անձը առերեսվել էին պաշտպանյալի հետ, ապա դա այո, այո, սանիկի հետ է առերեսվել, ապա դա շատ կներ շատ ծիծաղալի, չգիտեմ, ամեն ձևի զավեշտալի կլինի, եթե այդ ցուցմունքով փորձեն ձերբակալել ՍԱՄՆ-ի դատարանի նախագահին անկախ անձից, նման պաշտոն զբաղեցնող անձին, առհասարակ այս տիպի կառուցվածք ունեցող երկրներում ՍԱՄՆ-ի դատարանի դերը այդքան բարձր պետական կառուցվածքով չի կարելի պարզապես այդպեսի հարձակում գործել, այդ
ապացույցներով, ես դա ապացույց անգամ չեմ անվանի։ Այսինքն գործի նյութերում այն ինչ կա, դա ես չգիտեմ գործի նյութերը ամբողջությամբ, այն ինչ որ ես գիտեմ, ահա, բնականաբար չեմ կարող հրապարակել, հիմա պարզապես ծիծաղ է առաջացնում, եթե այդ հիմքով պետք է գնան ՍԴ նախագահ ձերբակալը։ Պարոն Նաթանեսյան, համարում եք, որ Արա Բաբլոյանը հնարավոր էր, որ մասնակցած լիներ իշխանության զավթման, ինչի մեղադրանքը այսօր դրված է։ Տեսեք, եթե օրինակ պարոն Բաբլոյանին մեղադրեին նրա համար, որ 2017 թվականի ընտրություններին ինքը մասնակցել է այդ ընտրությունների կերպարման process-ին, հա, եւ դիշնորի այդ կերպիկների դարձել այժմ նախագահ, այսպեսի մի վարկաստիներ, միգուցե ինչ-որ մեկնումեկին հետաքրքիր կներ տալսել, բայց այն ինչ որ մեղսագրում են, դրանք իմ տպավորությունն է, որ հանձնարարությունը իջեցված իրավապահ մարմինների ղեկավարներին, թե ով շուտ կկալանավորի հրայերին։ Եվ նրանք մրցում են, իրավունք այստեղ գործ չունի, քնչական կոմիտեն կլինի, հատուկ քնչական ծառայությունը կլինի, ով շուտ հասավ ֆինիշին, նայել ինչ-որ բան է շահելու։ Այդ տպավորությունն է, որտեվ բուն պատմությունը, այդ գրությունը, դեսա գրությունը մուտք է եղել ոչ թե ամսի 2-ին, ամսի 5-ին, հա, ոչ պատմությունը դա է։ Ես ես այսպես ասեմ, այդ գրությունը առասարակ պետք չէր։ Բավական է սահմանադրական դատարանի նախագահի հրապարակված, ինչ հրապարակված, արժեքը կայքում, նույնը կայքում, նույնիսկ եթե ինքը պարզապես հայտարարեր Գագիկ Հարությունյանը, որ ես հրաժարական եմ տալի, դա բավական է, վերջ։ Այսինքն այդ գրագրությունը ծիծաղել է։ Պարոն Նաթանեսյան, տեսեք, ստեղծվում է մի իրավիճակ, որ կարծես թե գործենք ունեն կրկնակի ստանդարտների հետ, որտեղ Արա Բաբլոյանի դեպքի հետ կապված, գործի հետ կապված, նաև մի վարկած շրջան արվեց, որ Արա Բաբլոյանը, Արա Բաբլոյանին մեղադրեցին, այդ թվում նաև առաջին հերթին դեր բնականաբար Հրայր Թումասյանին, որ ինքը համատեղել է երկու պաշտոններ, այսինքն համանդրական դատարանի նախագահի եւ դեռևս падգամավորի պաշտոններ, այնինչ ընդհանցակարգային տեղ կարծես թե պարզ է, ակնհայտ է, չի համատեղում, համատեղում չի եղել։ Հիմա այս օրերին շրջանառության մեջ է դրվել նաև Արարատ Միրզոյանի հետ կապված պատմությունը, որը դատախազությունը ոչ մի կերպ, որին չի արձագանքում։ Տեսեք, մենք երիտասարդ պետություն ենք եւ մեր մեջ չի ձևավորվել իրավունքի նկատմամբ հարգանք, հարգանք դեպի պետություն, հարգանք դեպի պետական ինստիտուտներ։ Մենք այդ գաղութային մտածելակերպը դե 600 տարվա, 700 տարվա մնացել եւ շատ դժվար է դուրս գալի։ Նման հեգնանքով, նման արամարանքով սեփական պետությանը մոտենալ չի կարելի։ Դա ֆորմալիստական ստից on human մոտեցում է, դա իրավունքի գիտության մեջ էլ տեղ չունի։ Պարլամենտական երկրներում դեռ հիմա այդպեսին ենք մեզ հարճակել, կամ ցանկացած պետությունում կան իր ավանդույթները։ Հիմա եթե նայենք այդ պատգամավորի պաշտոնի անհամատեղելիությունը, օրինակ նախարարի հետ եւ մնացած, երբ որ մարդիկ լքում են պատգամավորականը, թողնում են մանդատը եւ անցնում են նախարարի աշխատանքի, ինչ որ մի ձև է, հա, շուտ 95-րդ հոդված ամնադրության իրավունքի ուժով կապված։ Տեսեք, ես անգամ 95-րդ հոդվածի մասին չեմ խոսում։ Մենք գիտենք, որ արգելված է համատեղը, եւ մարդիկ են դուրս գալու process-ում շատ հնարավոր է, որ ինքը արդեն 200 նախարար է, դեռ մանդատը ուժի մեջ է։ Հա, ի՞նչ։ Գործընթաց։ Դա ծիծաղելի է։ Դա սովոր, դա ավանդույթ է, այդպես է տեղ ունենում։ Կարևորը, երբ որ մարդը նախարար է, ինքը չի գալիք վերարկությունների, չի մասնակցում, падգամավորական ֆունկցիա չի կատարում։ Աշխատավարձել չի ստանում падգամավորի։ Այո, կարող է 2 օրվանն էլ ստանա, ոչինչ, ազգի համար է ծառայում, թող է 2 օրվանն էլ ստանա, կներեք, դա արդեն ծիծաղելի է դառնում։ Հիմա դա ֆորմալիզմ է, բազմապես համընկնում է։ Այդ ով է որոշել, որ 13-ից 38 պետք է դադարի падգամավորը, 13-ից 39-ը պետք է ասի նախարարը։ Ծիծաղելի է, ինչի մասին է խոսքը։ Դու լուրջ ես վերաբերում քո պետությանը։ Նորմալ է, 2-3 օր կարող է շուտ ձևակերպումներ անել, միջով մարդուն ազատեն, որ մարդը աշխատել է մի քանի տարի, միջև ասենք, թե թուղթը միտեղ կհասնի, աշխատությունից դուրս կգրեն, վերջնահաշվել կանեն եւ այլն եւ այլն։ Դրանք բացարձակ էական չեն եւ անհետաքրքիր են։ Եվ այդտեղ տեսնել պետության իշխանության յուրացում, սա ստալինիզմ էլ չի, սա գիտեք ոնց որ փոքրիկ երեխայի ձեռքը թանկարժեք չինական վազատան եւ թողեն խաղա։ Այդպես ոնց որ մեր իշխանությունը վերաբերում մեր պետությանը այդ տպավորությունն է դրանով, չի կարելի նման բան, որտեղ դրա հետևանքները սարսափելի են։ Ուր կտանեն մեզ այդ հետևանքները։ Դեպի պետականության կատարյալ անլրջացում, որովհետև ասում եմ, մեզ բոլորը նայում են, հա, տեսնում են մեր հարևանները, թե ինչ կարգի անլուրջ ենք մենք վերաբերվում մեր պետությանը, նույն ձևով վերաբերվելու են մեզ։ Դրա զոհը օրինակ Վրաստանն է։ Իրենք էլ ունեն այդպես տաճի խնդիրներ, հիմա էլ երևի ունեն,
եւ ոչ ոք լուրջ չէր վերաբերվում Վրաստանին որպես կայացած պետություն։ Տարածք էր էլի։ Նույն ձևը մեզ են վերաբերվում։ Մենք ավելի կազմակերպված ենք, ճիշտ է, մեր քաղաքական ռեժիմները հերոյի ժողովրդավարական լինելուց, բայց եկեք խոստովանենք, որ երրորդ հանրապետությունը իր պատմական դերը մինչ օրս կատարել է այս հողակտորի վրա, հայերը 95% հայերով անվտանգ հարվածել են ապրել, կարողացել են իրենց պաշտպանել։ Հիմա դուրներ չի գալի, թե համանդրությունը ոնց էր աշխատում կամ ժողովրդավարություն չկար, հասկանում ենք, խնդիրներ կային, բայց խնդիրները պետք է լուծել, այլ ոչ թե անիծել մեր պետությունը այդ պատճառով։ Եթե նույնպես եմ գրկնում, մենք հիմա վերաբերվում ենք մեր իշխանությունները պետության հանդեպ շատ անլուրջ, բոլորը նույն ձև են վերաբերվելու մեր պետությանը։ Ինչպես է վերաբերվում իշխանությունների այն պնդմանը, թե ներկայիս համանդրական դատարանը չունի ժողովրդի աջակցությունը, չի վայելում ժողովրդի համակրանքը։ Ուրեմն եթե պետք է պարտադիր է որ ՍԴ-ն վայելի ժողովրդի համակրանքը։ Ես տանել չեմ կարող, երբ որ խոսում են ժողովրդի անունից։ Ժողովրդի անունը ի՞նչ նշանակում ժողովրդը, բոլորս ենք միասին։ Բոլորս միասին երբեք նույն կարծիքը չենք ունենում։ Մեծ մասն ունենում է այս կարծիք, հետո փոխում է մեծ մասն ունենում այլ կարծիք, եւ վերջ։ Դա երբ որ խոսում են ժողովրդից, ուրեմն խափում են։ Ոնց էր սովետական միությունը ձեզ օրինակ, հա, ամեն ինչ խոսում են ժողովրդի անունից, հա, համաժողովրդական սեփականություն ամեն ինչ, բայց իրականում տիրազուրկ էր։ Դա դրանք կեղծ կատեգորիաներ են այդ տիպի քաղաքական բանավեճի մեջ, իրավականի մասին չեմ խոսում։ Չի կարելի դա թույլ տալ։ Նորից եմ ասում, եթե դուք հասկացում եք համանրական դատարանի լեգիտիմության վրա, դատական համակարգի լեգիտիմության վրա, համանրության հետ կան խնդիրներ, դրա լուծումը ոչ թե մարդու սանիկին կալանավորելն է կամ անհետ-հետ մեղադրանքներ առաջացնելն է, դրա ելքը դա լուրջ համանրական եւ դատական բարեփոխման իրականացում, ինչը շատ բարդ է, ժամանակատար է, պահանջում է եւ ֆինանսական եւ ամենակարևոր մարդկային ռեսուրս։ Դա արագ են ուզում անում։ Արագ ոչինչ չի լինում այդ ոլորտում։ Պարոն Աթանեսյան, օրեր առաջ գրառում եք կատարել, որ պետական վերահսկողական ծառայության լիազորությունների կասեցված պետ Դավիթ Սանասարյանի 9-ամյա երեխային ընդհանրալ վրայերթի ենթարկելու փաստի արդիվ 242 հոդվածի առաջին մասով քրեական գործ է հարուցվել։ Ինչ ընթացքում է քրեական գործը, ինչ գործողություններ են կատարվել, քնչական, առհասարակ ինչ դեռ այդ հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև հարուցվել է ոստիկանության կողմից, ենթադրում են, որ 3 ամսօր պետք է արդեն քնչական մարմինների վարույթ ընդունվեր։ Առայժմ իմ վստահորդներից ընտանիքը ծանոթագրեր չի ստացել եւ սկզբնական փուլն էլ ինչ որ չգիտեմ ինչ են անում, իմանամ մի քանի օրից։ Պարոն Աթանեսյան, Դավիթ Սանասարյանը մյուս կողմից ակնդեմ հաց է, հա, այսպես ասած ներկայացրել շորթման փաստով։ Սա մի կողմից թողնենք որքանով է դա քննությունը կպարզի, իհարկե իրական, բայց մյուս կողմից սա չի հակասում հենց Դավիթ Սանասարյանի առաջորդի այն պնդումներին, որ ինքը կապ չունի այդ վրայերթի հետ, հա, որովհետև եթե ինքը շորթման համար դիմում է իրավապահ մարմինների, նշանակում է այնտեղ ինչ-որ process այնուամենայնիվ եղել է, չէ՞, սուտմատության մասին կարծում եմ խոսքը։ Գիտեք, ես չեմ ուզում ստանձնել պարոն Սանասարյանի մարդկային բարոյական կերպարի նկարագրությունը, դա բացարձակ իմ գործը չէ, ես ինձ նման բաներ թույլ չեմ տալի անձանց այդպես նկարագրել, ինֆորմացիան հասանել է բոլորին, սանկցիաս տրամաբանող մարդ իր եզրակացությունները կանի։ Պարոն Աթենիսյան, Facebook-ում էլի օրեր առաջ գրառում էի կատարել, ես ցանկանայի ձեր այդ գրառումը մեկնաբանեք, թե Վազգեն Մանուկյան, Արթուր Վանեցյան, Ռոբերտ Քոչարյան, Միքայել Մինասյան, հաջորդ վարչապետի անունը երևի թե պետք է փնտրել այս մարդկանց մեջ, հետաքրքիր է միայն թե երբ եւ ինչպես, ինչ վերլուծությամբ եք հանգել այս մտքին։ Ոչ մի դավադրության տեսություն այս ամենի մեջ չկա, պարզապես որպես շարքային քաղաքացի բնականաբար իրավունք ունեմ նաև իմ քաղաքական կարծիքը կամ դիտարկումները արտահայտել։ Ես շատ լավ հասկանում եմ, որ փնտրվում է ուժի կենտրոն, որը կփոխարինի այս իշխանությունների։ Եվ եթե մեր իշխանությունները վերջապես չստափվեն, վերջապես լուրջ ծրագիր չառաջարկեն մեր հանրությանը, դադարեցնեն այս իրավական վախխանալիան, լուրջս են մոտենալ պետությանը, ապա իրենք իշխանությունը կորցնելու վտանգի առաջ են կանգնած, եթե հեռացվեն իշխանությունից, եւ դա պարզապես պատմագիտությունն է հիշացնում, դա պարզապես դրամաբանությունն է դա հուշում, որ ոչ ոք 21-րդ դարում չի թողի, որ թեկուզ փոքրիկ, բայց տարածք երկրագնդի վրա մատնվի անտերության եւ անվտանգության։ Իսկ ով կարող է գլխավորել այլընտրանքային
կենտրոնը պարզապես իմ մտորումներն են, որ կարող է դա լինել։ Դուք նախընտրելի թեկնածու ունեք նշած անձանց մեջ։ Ոչ, ոչ։ Պարոն Ասենյան, ինչու են ընդդիմադիրները ձգտում դեպի ձեզ, ձեր վստահորդների, պաշտպանյալների շարքում այսօր հակահեղափոխականները ինչպես ասում են, շատ են։ Ուրեմն չկա հեղափոխական, չկա հակահեղափոխական։ Հակահեղափոխական նշանակում է ճշնամի, որին պետք է վերաստել։ Նման բան չկա։ Եթե հեղափոխության նպատակը եղել է այն, որ ստեղծենք մի խումբ մարդկանց, անունները դնենք հակահեղափոխական եւ ոչնչացնենք, ուրեմն յուրաքանչյուր ազնիվ հայի պարտականությունը այդ հեղափոխության դեմ գնալ է դեպքում, բայց ես համոզված եմ, որ այդ գաղափարը դրված չի եղել, ասել եմ դա ամեն ինչի ականատես է։ Դա չի եղել եւ իսկ ինչու են իզ մարդիկ դիում, երբ պետք է իրենց հարցնել։ Ես միշտ փաստաբան եմ մնում իմ գործի մեջ եւ եթե ստանձնում եմ ինչ-որ մի անձի պաշտպանություն, շահերի ներկայացում, ապա անում եմ դա մինչև վերջ ինչքան կարող եմ։ Դա պարզապես իմ մասնագիտական մոտեցումն է։ Ձեր մեջ երևի արդարություն եմ փնտրում, որովհետև ժամանակին էլ սրանից շատ ավելի վաղել ընդդիմադիրները նորից դեպի ձեզ էին գտնում, ներկայիս վարչապետ օրինակ Նիկոլ Փաշինյանն էլ ձեր պաշտպանյալը եղել չէ 2008 թվականի դեպքերից հետո, այդ թվականի դեպքերից հետո ավելի ուշ այս վերջին շրջանում շփվել եք վարչապետի հետ, պարոն Աթանասյան։ Չէ, հանդիպել եմ հեղափոխությունից առաջ պատահական։ Իսկ այդ տպավորությամբ 10 տարվա կտրվածքով Նիկոլ Փաշինյան պատգամավորը եւ վարչապետը նույն անձն է, թե հարցը ինձ ուղղվել է վերջերս, ուրեմն դա կլինի փաստաբանական էթիկայի կոպտագույն խախտում։ Ես երբեք որևէ պայմաններում իմ վստահորդների անձերը չեմ քննարկի։ Պարոն Թենսյանի դեպ նաև չեք մեկնաբանում վարչապետին հայտարարությունները, նկատել եմ։ Եթե նայեք, ուղղակի երբեք չեմ մեկնաբանել, հենց այդ փաստը։ Թերևս բացառություններ կազմում միայն դատարանները շրջափակելու փոչին, այո, արձագանքեցիք, իհարկե, ես դա հիշում եմ։ Ինչն էր ձեզ այդ ժամանակ ձեզ համար վտանգավոր, պարոն Աթանասյան։ Երբ դատարանը շրջափակելու կոչի ժամանակ, դա իմ համոզմամբ գալու ժամանակ, երբ որ իրավական գործընթացներ կլինեն այդ օրվա հետ կապված, որտեղ դա իշխանության երրորդ ճյուղի գործունեության տապալում էր ըստ էության։ Հա, ես կհասկանայի, եթե դատարանների դեմ լինեին ակցիաներ բողոքի, բայց դատարանների դռները փակելը եւ դատավորներին ներս չթողնելը դա իշխանության ճյուղի տապալում է եւ շատ ված նախադեպ է, որին պետք չէր գնալ։ Ես համոզված եմ, որ դա էմոցիոնալ որոշում էր, քաղաքական որոշում էր, դա պետական որոշում չէր, դա չէր կարող։ Ես ինձանից լավ չէր, որ գիտեմ, թե մեր դատական համակարգը ինչ ապօրինությունների ունակ, հա, ոնց որ միշտ ես պետք է ուրախ լինեմ, որ լինեմ, որ փակվում են, բայց ոչ, ոչ, դա պետության ատրիբուտ է, եւ եթե զրկում ես ատրիբուտից, զրկում ես պետությունից, չէր կարելի դա անել, ես այդ համոզվում եմ։ Պարոն Աթանասյան, օրերս ցանցում եք ստացել փաստաբանների պալատի կարգապահական գործերի համակարգողից։ Նախագահի որոշմամբ փաստաբանների պալատի փաստաբան Տիգրան Աթանասյանի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու մասին որոշման վերաբերյալ, ինչ վարույթ է, դուք ոնց որ թե հաճախ եք անցնում կարգապահական։ Չէ, դա 14-րդ վարույթս է արդեն։ Դա Արա Զորաբյանի բաղձալի երազանքն է, ինձ նորից զրկել արտոնագրից։ Իսկ ինչու՞։ Որտեղ ես Զորաբյանին անխնա ազնվորեն եւ սկզբունքորեն քննադատել եմ նրան եւ նրա իրականացրած վարչարությունը այդ հիմնարկում, որի հետեւանքով այդ հիմնարկը քանդվել է եւ գոյություն չունի։ Ասենք մենք ունենք 2100 գործող փաստաբան այս երկրում, յուրաքանչյուր քաղաքացի կամ նույնիսկ իրավական ոլորտին ծանոթ քաղաքացի կթվարկի ձեզ լավագույնը 30-40 փաստաբանի անուն։ Ես համոզված եմ, որ սեփական ամբիցիաների պատճառով մարդկանց հետ շփվելու եւ աշխատելու ունակությունից զուրկ լինելու պատճառով այդ տղան վերեց հասցրեց պաստաբանությունը կռախի, այսինքն անդունդի եզրին է եւ կամ արդեն անդունդի մեջ է։ Դա է իմ քննադատության պատճառը, հավատացեք, ոչ մի անձնական խնդիր ես երբեք չեմ ունեցել։ Դեռ այն ժամանակ, երբ որ Երևան Վարուսյանի հետ կոնֆլիկտ ունեին, Արա Զորաբյանը դիմում էր ինձ, որպեսզի ես իրեն դատարանում ներկայացնեմ, գալիս էր իմ մոտ, որ ես իրեն խորհուրդներ տամ, թե ինչպես պահի իրեն, այդ ամենը իհարկե մոռացել է, ինձ չի կարող դա ներել։
Եվ ամեն ինչ անում է, որ ինձ զրկի արտոնելից, ես գիտեի, երբ որ ես սկսում եմ այս պայքարը, ես շատ լավ գիտեի, որ նման բաներ լինելու են, 14-րդ, 15-ն էլ կլինի, 16-ն էլ կլինի, ուժի մեջ մտած դեռ չկան, բոլորը բողոքարկված են, այսինքն ոչ մեկը դեռ ուժ չի ստացել, ի մոտը ծիծաղ է առաջացնում, և խղճահարություն, որովհետև ես հասկանում եմ, թե ինչ մտահորիզոնի և մտածելակերպի մարդկանց, ընդվորում ասելով առազորաբար, նկատի ունեմ նաև իր գրպանային խորհուրդը, որը ձևականորեն այդ որոշումները կայացնում է հետագայում պատասխանատվության ենթարկելու։ Ցավում եմ, որ այդպիսի մարդկանց ձեռքում է, ցավում եմ, որ այդ մարդկանց ընտրել է փաստաբանների մեծամասնությունը, ուստի ելքը այս իրավիճակից գտնում եմ երկրորդ ինքնուրույն կամ ինքնավար կառույց ստեղծելու մեջ, որ մարդիկ, որոնք որ իրոք փաստաբան են, կարողանան ազատվել այդ բեռից և հանգիստ զբաղվել իրենց մասնագիտությամբ։ Մյուս կողմից, պարոն Աթենեսյան, պալատն է չէ՞ տալիս արտոնագիրը փաստաբանին։ Իմ արտոնագիրը տվել է 2001 թվականին հայ փաստաբանների միջազգային միությունը։ Չկա այդ կառույցը հիմա։ Ցավոք սրտի ոչ, 2005 թվականի ընդունված օրենքով վերացվեցին այդ ընտրանկային կառույցները, ստեղծվեց մեկ միասնական պալատը։ Ես տալիս է, տալիս է, չգիտեմ ում է տալի, ոնց է տալի, չի լետա։ Մեր երկրի համար փաստաբանները այդ քանակ շատ չէ։ Շատ է, շատ է, երկրի շատ է, և այդ 2100, որ ասում եմ, անգամ տաքսու վարորդներ կան մեջները, ոչ մի ամուտ բան չկա տաքսու վարելու մեջ, կյանք և, ասում ես, պրոֆեսիոնալ տաքսու վարորդի կարոտ ենք իրականում մեր քաղաքում, բայց մասնակցության որակն է իշնում, չի կարելի այդպես մոտենալ, պետք է որոշակի ֆիլտրեր լինեն, քանակը պետք է սահմանափակվի, ես չեմ հասկանում տարեկան 100 հոգու իմաստը որն է արտոնագիր տալու, միայն մեկ իմաստ է, այդ բավականին թանկ է սովորել, այդ վճար գանձելն է այդ մարդկանցից, մուտքի վճարը, ուրիշ իմաստ չկա, իմ կարծիքով տարեկան 30 արտոնագիրը դա մաքսիմումն է, որովհետև արտոնագիր ստացած մարդկանց, տեսնում ենք աշխատանքի մեջ, մարդկանց մեծ մասը շուկայում իրենց չեն գտնում, չեն կայանում։ Հեշտ է սովորել փաստաբանների դպրոցում այդ արտոնագիրը։ Դա չունեմ, երբեք ոտքս չեմ դրել այդ հիմնարկը։ Համագործակցելու, երկխոսելու եզրեր չկան, պարոն Աթանեսյան։ Ցանցնական կոնֆլիկտ չի։ Ես հասկանում եմ աշխատանքային տիրույթում։ Անհնարին է, անհնարին է։ Ես առավելքան համոզված եմ, որ իմ դեմ նստած են մարդիկ այնտեղ, որքոր ճիշտ է ունեմ փաստաբանի արտոնագիր, մեկ էլ ինչ-որ գործերով են մասնակցում, բայց չունեմ փաստաբանի մտածելակերպ, ամեն դեպքում ոչ միայն այն ձևով, ինչպես ես եմ պատկերացնում, այդ իմ պատկերացման 10%-ով էլ չունեմ։ Բիզնեսմեն են մարդիկ, պարզապես ինչ-որ կարիերիստներ են, աստված իրենց հետ, ինչ չի հետաքրքրում եք ինչով են զբաղվում իրենց կյանքում, բայց իրենք չպետք է վնասեն ինձ, իմ մասնագիտությանը։ Իսկ փաստաբանները ինչու չեն բողոքում այս իրավիճակի դեմ, այդ 2000-ից ավելի փաստաբանները ձեռք է տալիս, ինչու վախենում են։ Կրկին արտոնագրից զրկվելու վախն է, թե այլ հանգամանք է վստահում։ Ծնողին կարող է զանգել։ Այսինքն ծնողին կարող է զանգել, ծնողին ասել, այդ ինչու է Աթանեսյանի գրածնակ լայք դրել։ Նման դեպքեր ունեմ, այլ մարդիկ ասում են։ Խոսում եք փաստաբանների պալատի նախագահի մասին։ Հա, ինքն է զանգել փաստաբաններից մեկի հորը և ասել է, ինչու է տղետ լայք դնում, ուզում է հետս կոնֆլիկտ ունենա։ Այս մակարդակն է, ծանոթներով, մնացածներով, այս ինչ արես, ով ինչ լայք դրես, Աթանեսյան ազգանունը առասարակ այդ պալատում արգելված է, որ ասում են ինչ-որ բան, ասում են խաչակ ընկվել, այս օրի ենք ասել։ Պարոն Աթանեսյան, Ստամբուլյան կոնվենցիան և դրա շուրջ ծավալվող իրադարձությունները համարում եք կեղծորակարգ, թե դրանք իսկապես իրական վտանգ են երկրի համար։ Գիտեք, ցավը նրանում է, իհարկե կեղծորակարգ չի, բայց ցավը նրանում է, որ նաև քննարկողները իրական վտանգները ցույց չեն տալիս։ Իրական վտանգները, նրանք այդ խեղճ ու կրակ այդ հիվանդ մարդկանց մասին, ես հիվանդ եմ համարում, թող հրապարակի հրապարակի չէ, տեսեք, տրանսգենդերները, ասենք արվամոլներն են, թե մնացածն են, ես համարում, որ հիմա կմեղադրեն խտրականության մեջ մարդկանց, ես համարում դժբախտ մարդիկ, իրենք ունեն խնդիր, վատ խնդիր, ավանդապաշտ հասարակության մեջ մերժված մարդիկ են, այդ մարդկանց մենք չենք սպանելու, բնական այդ մարդիկ պետք է ինչ-որ իրավունք, չպետք է լինի քարոզ, բայց այդտեղ թող ապրեն իրենց համար, թող ինչ ասեմ, մարդն իրենց իրավունքներով են։ Շատ ավելի վտանգավոր են այդ կոնվենցիայի այլ դրույթները, որոնք որ քայքայելու են ավանդական հայկական ընտանիքը, իսկ ինչ է դրան փոխարինելու, ես չգիտեմ։ Ստեղծվող մեխանիզմները
պարզեզով ասեմ, ժողովրդին հասկանալ, հարցին իրավունք են տալի երեխային վերցնել, զանգել համապատասխան մարմին հետ, մարմինները պետք է լինեն, զանգել ու երեխայի հետ հեռանալ տնից։ Այդ ապաստարաններ բան եղել։ Այո, ես նույնպես եմ ասում, իրական բռնությունից տուժողներ փարկասու շատ են կան, բայց շատ չեն, դա ինչ-որ զանգվածային կատաստրոֆիկ բնույթ չի կրում մեր ազգի մեջ, որովհետև ի վերջո կան այդ սոցիալական մեխանիզմները, հա, կամ բարեկամները, խնամիներն են, խավորը կա, հազար հասկա կարգավորելու, հազար ձև կա, հա, առանց որևիցե ինչ-որ մարմինների դիմելու։ Իստեղ առաջանում է մի վիճակ, որ հարսը կեսրալից հզոր է դառնում ընտանիքում։ Եթե այդպես եղավ, այդ ընտանիքը չի կայանում։ Դե բնական են բանը։ Եկեք գանք նորմալ ընտանիքներին, եւ այդ հարվածը, որ մենք ստանալու ենք, երեխաները սովորելու են, որ պապային կարելի է կներեք շանտեղ չդնել, մաման կզանգի, մարդ կգա, այսինքն հայրական հեղինակության կորուստն է, ընտանիքի կառուցվածքի կորուստն է, որոնք ես համարում եմ շատ ավելի վտանգավոր, քան այդ խնդիրներ ունեցող, տենց ասեմ, հա, բոլորին մարդկանց ինչ-որ տենց իրավունք կա կամ չտա։ Ընտանիքի մոդելի համար մեծ վտանգ է ներկայացնում։ Մազու վտանգ է, վերանալու է կամաց-կամաց, հաշվի առնելով շատ դեպքերում կրթական խնդիրներ, գիտակցության, մարդկային գիտակցության խնդիրներ, մանավանդ հեռավոր խուլ տեղերում, հա, չմտածենք, որ այնտեղ շատ ավելի ավանդական են քան Երևանում, խարխուլ է թույլ, ցանկացած թույլ ընտանիք, որտեղ մի քիչ ճակ կա, այդ ճակի մեջ մտնելու այդ կոնվենցիան եւ ջարդախելու է, բայց զարմանալի է, որ ոչ ոք այդ առումով, այդ ռակուրսով չի քննարկում։ Պարոն Աթանեսյան, անադառնանք Հանրապետության հրապարակի պերֆորմանս կոչվածին, ինչու եմ ձեզ հարցնում, դուք էլ արվեստից հեռու մարդ չեք, ըստ էության տանն արվեստագետ ունեք, ձեզ դա արվեստ հիշեցնում է իր այդ պերֆորմանսը, ինչ է, չգիտեմ։ Տեսեք, նման տեսակի արվեստ գոյություն ունի, հա, մոդեռն արվեստն է գոյություն։ Հիմա, եթե ես իրան չեմ հասկանում, ես իրան չունեմ իրան քննադատել, ես պարզապես իրան չեմ հասկանում։ Եվ դեաբար արվեստի մեջ պետք է իրավունք ունենաս ընտրելու, հա, ինչու քեզ դուր է գալիս, վայելես դա, ստանաս քո էներգիան այդ արվեստից, որը քեզ հասանել է, որը քո մեջ դաստիարակել են, որը դու հասկացել ես։ Հիմա բնականաբար կան մարդիկ, որոնց որ դա, դրանք դա համարում են արվեստ, եւ երևի դա արվեստ է, ով եմ ես, որ քննադատեմ իրենց։ Այլ բան, որ արդյոք արժեր դա անել պետության հաշվին, բասարձակ չարժի անել դա պետության հաշվին, եւ արդյոք վայրն է ճիշտ ընտրված օրվա ժամը եւ մնացածը, եւ արդյոք այդտեղ չկա էպատաժ եւ չկա կոչ մարդկանց մեջ ինչ-որ բացասական էմոցիաներ զարթնացնելու պրոբլեմ ստեղծ։ Հետեւաբար սա արդեն արվեստ չի։ Բա հերոսները ազատ վշտունի եկեղեցու կաբով կարող են եւ դրանք հերոսներ լինել, հասկանում եք, բայց դա իմ կարծիքով արվում է, այդ արվեստ ես ունեմ արտասահմանում, Եվրոպայում տեսել եմ նման ներկայացումներ, բայց դա արվում է հատուկ վայրում, միգուցե տուրիստների համար, ապահով, այսինքն եւ իրենց ոչ մեկ վնաս չի տա եւ իրենք վնաս չեն տա այդ ամեն ինչով։ Ինչ որ պավիլիոններում դա պետք է արվի հատուկ հրավերով, օրինակ այդ մարտիկան սիրում են նման ներկայացում տալ։ Չեմ ուզի մեծ հաշվով, բայց եթե մետրոյից դուրս եմ գալիս, բայց եւ մտնում եմ մետրո, ակամայից ես դրա ականա տեսնեմ։ Հա, այդ արվեստը նմանվում է նաեւ ինչ որ աղմուկի խուլիգանության։ Եվ շատ մարդիկ կարող են ոչ այնպես հասկանալ, հետեւաբար այդ արվեստի ջատագովները պետք է դրան մատուցումն էլ ճիշտ անեն, բայց եթե խոսենք նրա մասին, դա արվեստ է թե ոչ, դա մոդեռն արվեստի ինչ-որ մի տեսակ է, հիմա ես չեմ հասկանում, տկարելս ասում եմ, ես չեմ հասկանում։ Պարոն Աթանեսյան, ձեզ հաճախ են նույնացնում ձեր վստահորդների, ձեր պաշտպանյալների հետ։ Կանոմ արդեն չէ, գիտեք, արդեն ես դեռ հիշում եմ Մասիսի քաղաքապետի հետ կապված պատմությունը։ Մասի քաղաքապետի հետ կապվածը եղել է հստակ հրահանգավորված հարցակում։ Ում կողմից։ Ես գիտեմ, բայց չասեմ։ Հիմա չեմ հարցրել։ Ես շատ ցավում եմ, որ այդ մարտահրավերությունը տվել է։ Դա ես առաջինն եմ ոչ հանրապետական, հա, ոչ ՀԿ-ի անդամ կամ ոչ նախկին ռեժիմից, ում վրա տեղի ունեցավ, փորձարկվեց այդ հարցակումը։ Ես դա չեմ համարում նույնացում Դավիթի հետ։ Դա ինչ-որ անսովոր էր ինձ համար, որ ես պաշտպանում եմ ինչ-որ ՀԿ-ը ներկայացնող քաղաքապետի դեպ մեր երկրի լավագույն քաղաքապետերից եմ ասում։ Աշխատում եմ։ Հա, աշխատում եմ։ Շատ հաջող եմ աշխատում։ Սա դա նորմալություն է, որովհետև նման հրանք տալը, նման ինչ-որ տենց էйֆորիայի մեջ գտնվող մարդկանց ինձ վրա ուղղորդելը ինչի՞ բերեց։ Ոչ իմանալ չբերեց։
Ձեր հեղինակությունը շատ ավելի բարձրացավ, ինչ ոչինչ չբերեց։ Դե հիմա ես չէի ուզի այդ եղանակովի մեղինակությունը բարձրանալ, գիտեք, եթե քո 5 տարեկան երեխայի նկարի տակ սեռական բնույթի հայանքներ են գրում, դա այդ ամբողջ նկարագիրն է այդ մարդկանց, որոնք որ կապ կարող են ունենալ կամ ունեն նման հարցակումների հետ, ընդ որում վերից վար բոլորը իրար հետ միասին։ Իմ համար շատ պարզ դարձավ, որ իրականում հեղափոխությունը մի քիչ ինչ-որ ուրիշ ճանապարհով է գնում, պաստորեն, չսխալվեցի այդ ժամանակ։ Նույնացում է, եթե մարդիկ այդ գիտակցությունը չունեն, կարող են հարցնել, կբացատրեմ։ Վերջին հարցը, պարոն Աթանեսյան, եթե նորից կարիք լինի պաշտպանելու, օրինակ, վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ինչ որ մի օր դուք կստանձնեք նրա պաշտպանությունը։ Ոչ։ Ինչու՞։ Չեմ ուզում։ Շնորհակալ պարոն Աթանեսյան։ Արգելի ռուստատի տողներ, մեր հյուրը փաստաբան Տիգրան Աթանեսյանն էր, ցտեսություն։